Մարտի մեկյան իրադարձությունները ձեզ Նիկոլ Փաշինյանին հաջողվեց բաց չտակ, իմ դեմ անունը չտակ։ Դուք շատ լավ գիտեք, թե ով էր մարտի 1-ը եւ մարտի 8-ը սպանեց հայ կնոջ համար։ Այն անասունը, որ հիմա երկիրն է տիրում։ Ոչ։ Ինչու՞։ Ես կարծում եմ ոչ, որ բացահայտել լիներ, ոչ հիմա բացահայտած կլիներ։ Չէ։ Նիկոլը ցուրք է գավառա։ Էլ չենք խորանում այդ հարցերի մեջ։ Իհարկե ոչ, ցանկություն չունեն, չեն բացահայտում։ Ցավը տան, ինձ ոչ մի բան չի հետաքրքրում, ես արդեն հոգնել եմ ու հիասթափվել Իրանից։ Ոչ։ Ոչ, չբացահայտեց։ Ինքը տեղակ է, դուք որտեղից ա եղել։ Կարծում եմ ոչ։ Դեռ չի հաջողվել ու երևի կհաջողվի։ Որովհետև ներքին շահերի հակասությունները ցույց տվեցին։ Իսկ իրավական համակարգը որպես այդպեսին չի գործում։ Կներեք, բայց քաղաքականությամ չեմ զբաղվում։ Իմ ինքը կազմակերպիչն է, ինքը որտեղից կբացահայտի։ Ինքը ինքն է վրա հինակը, ինչպես ամեն գործողությունների հեղինակ, բայց ես ուղղակի ոչինչ չեմ կարողացել, որտեղ որ ինքը շուշին վաճառելա, մի հատ դանակ որտան ես նրանք սպանեմ, որովհետև դա եղել է իմ մամայիս, պապիկինը, մելիք թանգունը։ Իմացա՞։